Кондратья Арутюнян. Նայիրի է կոքսա ենդոպրոթեզավորման մասնագիտացված կլինիկայի առաջատար օրթոպեդ վնասվածքաբան Հրաչյա Հարությունյանն իրականացնում է մի շարք բացառիկ վիրահատություններ և ապահովում ենդոպրոթեզավորման ոլորտի համաշխարհային ձեռքբերումների ներդրումը Հայաստանում։ Մեր ուղղությունը դա խոշոր հոդերի ենդոպրոթեզավորումն է, ծնկահոդ, կոնքազդրային հոդ, հնացած և ինֆեկցված ենդոպրոթեզների փոխել, դնել նորը, դա կոչվում է ռևիզիոն ենդոպրոթեզավորում, դա մարդագույն վիրաբուժությունն է, սկսել ենք տիրապետել և դրան, աշխատում ենք և դրա մեջ, իհարկե արթրոսկոպիան, լապարասկոպիկ վիրաբույժների մոտ, օրթոպեդների մոտ, արթրոսկոպիկ բարդ լուրջ վիրահատությունները և ուղիղ օսթեոտոմիաները, դեֆորմացված վերջույթներ, դեֆորմացված ոսկրեր, իրանց շտկելը, այդ ամեն ինչը դարել է մեր մասնագիտությունը վերջի 5-6 տարի։ Նրա կողմից իրականացվող հոդերի ենդոպրոթեզավորման ինովացիոն մեթոդն այսօր առաջատարն է ամբողջ աշխարհում։ Մեր հիվանդները տարիներ շարունակ ցավ ունեցող, դժվար քայլող, տանջված, մենք իրանց հետ մտերմանում ենք, մենք իրանց սկսում ենք նու ոնց որ ծնողները, առաջի օրվանից, վիրահատության օրվանից քայլացնել և հասցնել նրան, որ ինքը թողի հենակը և գնա անցավ իր կյանքը ապրել, դրա համար մենք, չգիտեմ, երջանկություն, ախլություն, շնորհապալություն համարում ենք։